ամեն տարուց բնույթ են կրել մարդու իրավունքների խախտումները։ Ես ուզում եմ խորին շնորհակալություն հայտնել Որակումներ ես խնդրում եմ։ Ես խնդրում եմ ավելի ցածր եւ չստացա կարմիր դիպլոմ, որովհետեւ մյուս կողմում գնահատողներից մեկը օրինակ դաշնակցություն կուսակցությունից էր եւ ամեն գնով ուզում էր, որ ես չստանայի կարմիր դիպլոմ եւ չեմ ստացել։ Հիմա եկել եք ասում եք, այ քաղաքացական պայմանագիր կուսակցությունը փորձում է ապա քաղաքականացնել բուհերը եւ այնպիսի դժվարությունների առջև է հիմա կանգնած, այնպիսի խնդիրների առջև է կանգնած, որովհետեւ դասախոսների միս գալի մաս, որ ընդդիմադիր հայացքներ ունեն, մենք փորձում ենք որևէ խնդիր չառաջացնել ոչ ընդդիմադիր հայացքներ ունեցող դասախոսների, ոչ դիմադիր եւ ոչ չեզոք հայացքներ ունեցող դասախոսների համար։ Այս առումով թույլ տվեք ձեր հետ չհամաձայնել, եթե այսպիսի դեպքեր ասենք, ապա բազմաթիվ դեպքեր գիտենք, թե ինչպես են օրինակ այն ուսանողներին, ովքեր իշխանության կողքին են կամ առնվազն մեր գաղափարակիցներն են, ոնց են իրենք կտրվում եւ համալսարաններից դուրս մնում։ Եթե մենք էս դրամաբանությամբ գնանք, ապա դեպքերը բազմաթիվ են, դրա համար ես Պամբական, ինձ ուղված ձեր հարցը ո՞րն է։ Գալ այդ դաշտից եւ անցնել, կարծում եմ ավելի կարեւոր բովանդակային թեմա է, շնորհակալ եմ։ Հարց չէր։ Հաստատ։ Ոչ։ Պատիվ ունեմ խմբակցության եւ Հայաստան խմբակցության կողմից առաջադրված։ Եթե չկան այլ հարցեր, ձայնը փոխանցենք ազգային ժողովի մարդու պատիվ ունեմ խմբակցության կարևոր բովանդակային թեմա։ Եթե չկան այլ հարցեր, ձայնը փոխանցենք ազգային ժողովի մարդու պատիվ ունեմ խմբակցության եւ Հայաստան խմբակցության կողմից առաջադրված մարդու իրավունքների պաշտպանի թեկնածու Էդգար Ղազարյանին։ Համեցեք, պարոն Ղազարյան, դուք ունեք 30 րոպե ժամանակ։ Շնորհակալություն, Արգարժան Տիկին նախագահող, պատգամավորներ, սիրելի հայրենակիցներ, տիկնայք եւ պարոնայք, նախ ես ուզում եմ շնորհակալություն հայտնել միասին այլընտրանքային հասարակական քաղաքական դաշինքին, ազգային ժողովի երկու ընդդիմադիր խմբակցություններին իմ թեկնածությունը ներկայացնելու եւ մարդու իրավունքների պաշտպանի պաշտոնում առաջադրելու միջնորդության համար։ Իդեպ ասեմ, որ այսօր ժամը 16:00-ին միասին այլընտրանքային հասարակական քաղաքական դաշինքը նաեւ հանրահավաք է նախաձեռնել ազգային ժողովի մուտքի մոտ, կոչ անելով քաղաքացիներին տեր կանգնել իրենց իրավունքներին եւ դատապարտել ու հեռացնել այն հանցավոր ռեժիմը, որի պաշտոնավարման շրջանում համն տարուց բնույթ են կրել մարդու իրավունքների խախտումները։ Ես ուզում եմ խորին շնորհակալություն հայտնել Որակումներ ես խնդրում եմ։ Ես խնդրում եմ ռեպլիկ մի արեք, թող թեկնածուն շարունակի, հիմա մենք խլում ենք իր ժամանակը, չեմ թողել հոգնա։ Չեքին թող մասա, եթե բանկերը ազգային ժողովը, այդ ազգային ժողովը իրան պետք է ընտրի կարչուտի, ի՞նչ է նշանակում հանցավոր ռեժիմ։ Բայց ո՞վ է սահմանափակում, ի՞նչ ելույթ է նշանակում հանցավոր ռեժիմ։ Որակումներ իմ ժամանակը պահել։ Ո՞վ է իրավունք տվել։ Այսպես մենք ժամանակի խնդիր ունենալու։ Հերվից միկրոֆոններով գոռում են առած մեր դեմը կանգնելու, այդ բոլորովին այլ բան է։ Այսինքն հիմա դուք ինչ դաշտ եք տեղափոխում։ Հանցավոր, դա բոլորովին այլ բան է։ Ինչ դաշտ եք տեղափոխում։ Հնարավորություն տվեք թույլ տեխնատոր շարունակի, այսպես չի կարելի։ Ու մենք ընտրել ենք, որ վարի հանձնաժողովի նիստերը այնպես արեք, որ որակումներ քաղաքական ուժի հասցեին, անձնական վիրավորանքներ չեն, այն էլ մարդու իրավունքների պաշտպանի թեկնածուի կողմից։ Ինչա նշանակում հանցավոր ռեժիմ։ Այսինքն ելույթ եք ունենում ներկայացնել ձեր շարունակել ձեր անելիքները, այդքան է։ Բնորոշում տալը մարդու իրավունքն է։ Ինչ մենք իրեն տալիս են ելույթ։ Ինչ է նշանակում բնորոշում տալը մարդու իրավունքն է։ Այո, եթե այդ բնորոշումը ձեզ վիրավորում է, դա բնորոշում եմ խնդրում, մարդը եկել է ազգային ժողով, մարդը եկել է ազգային ժողով, որպեսզի ներկայացնի իր գաղափարները եւ ասում է հանցավոր ռեժիմը։ Պարոն Ասլանյան, դուք ինչ բնորոշումներ տալիս ձեր բնութագրումներում։ Ավելի վատ բնորոշումներ կարող եք տալ, չէ՞։ Տիկին Դավայան, Հիմա դա հասկացած կա՞ս դատի տալ, ի՞նչ է։ Պարոն Ասլանյան,
Duc mi sparnațec, duc isor șat vat verea catarum extanznele, ești și sparnalike, ești și sparnalike, are hosta gănavona. Ești și careli, s-a verea pe muci, ești și azer verea pe muci, m-a stuia pe muci. Echele, bolarul nostru e cu gurum, e jos, ești și careli, ești și gurum. Ce careli, ești și gurum. Ești și gurum, hargeli, ești și gurum, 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 ești și ես ապահովեմ ու դուք լրեք, առաջին հերթին դուք լրեք, դուք անընդհատ խանգարում եք նիստը, ես չեմ խանգարում, դուք անընդհատ ռեպլիկներ եք անում ու խանգարում եք նիստը, ես չեմ խանգարում, եթե դուք այլ նպատակով եք եկել, ասեք, այո ես եկել եմ այն նպատակով, այսպես չհնչի, ո՞ր չհնչի, որևէ, այսինքն դուք սահմանափակում եք մարդու խոսքի ազատությունը, վիրավորանքի համար, եթե ես ձեզ վիրավորեմ դա դուք գիտեք ինչ է խոսքի ազատությունը, վիրավորանքի համար կա կոնկրետ ուղի, նախագահ, դուք չգիտեք խոսքի ազատությունը որտեղ է ավարտվում, որտեղ է սկսվում, այ քեզ բան, ով ասե որ հանցագործ մարդուն անվանել է դա խոսքի ազատությունը, ինչ որ մեկը ձեզ տես բան ասել, այ քեզ բան, շնորհակալություն համար, պարոն Ղազան, տվեք ձեր բացատրությունը. Ես ձեզ թույլ չեմ տվել, որ դուք ինձ հարց տաք, ինձ հարց տալու ժամանակն ավարտվեց, պարոն Ասլանյան, ինձ հարց տալու իրավունք չունեք, ժամանակը ավարտվել է, լռեք և լսեք թեկնածուին։ Պարոն Ղազարյան, խնդրում եմ և հորդորում եմ մյուս անգամ նման որակավորումներ չտալ, առավել ևս, երբ դուք եկել եք ներկայանում եք ու տեսնում եք ձեզ ներկայացնողները այստեղ չեն, դուք առնվազն այստեղ ընդամենը, եթե Տիկին Թովմասյանի ներկայությունը չլիներ, վստահ եմ Տիկին Թովմասյանը այստեղ նիստը վարելու համար, առնվազն մյուս ներկայացնողները չկան ձեզ ընտրելու համար, եկել եք, ձեզ առաջադրել են, որ պիտի ստեղ ընտրեն, չկան, հիմա եկել եք, ինչ որակումներ եք տալիս, առանց որակումների խնդրում եմ, կարդացեք ձեր ելույթը ինչ եք ասելու, վեր ավարտեք, թող մեր հաջորդ։ Իսկ եթե բանավոր է ելույթը, ինչ անի։ Ուրիշ հանձնարարություններ ունեք ես։ Եթե դժվար եք հասկանում, Տիկին Ղազարյան, պարոն Ղազարյան, եթե դժվար եք հասկանում, առնվազն ձեր համար հասկանալի լեզվով կասեմ, որակումներ չտաք։ Հիմա ժամանակը սկզբից սկսում ենք հանած մեկ րոպե, սկսեք։ Ես իհարկե գիտեմ, որ ազգային ժողովը ինստիտուցիոնալ մակարդակով է ղեկավարվում խուլիգանական վարքագիծ դրսևորող մարդկանց կողմից։ Տիկին Թովմասյան, հիմա ձեր վարքագիծը, ես ինչ պիտի անեմ, ես հայտարարում եմ ինչ-որ գնացեք նա հանձնակետեք, որ ծրավիրեք ես մանդում ես, ես ընդմիջում եմ հայտարում, եկեք գնացեք հանձնակետեք, որ շարունակենք, ծաղեցու եք բերել ազգային ժողով, այո, հարց եմ տալու, ծաղեցու եք բերել ազգային ժողով, Ես ասացի, պարոն Ղազան, բնորոշումներով մի խոսեք։